Ինչու են խնդիրը թողնում սահմանազատման պրոցեսի վրա։ Դա սահմանազատումը եթե լինի, սահմանազատումը պետք է ըստ էության վերաբերվել այն մյուս Չէ, բոլորին, ամբողջ սահմանին։ Չէ, խոսքը օկուպացված տարածքների մասին է, որտեղ մտել են։ Օկուպացված տարածքներն նույնպես պիտի սահմանազատվեն, քանի որ որոշ տեղերը մենք ենք օկուպացրել, շատ փոքր չնչին տարածք, բայց Ադրբեջանից օկուպացրել են։ Նա պիտի մենք վերադարձնենք իրենց, իրենք էլ նրա մերը պիտի վերադարձնեն մեզ։ Դա ընդհանրապես պետք է սահմանադրական, սահմանազատման, զատման եւ սահմանագծման սահմաններում լինի, որպեսզի պաշտոնական ձևով լինի։ Թե չէ Ադրբեջանը կարող է այսօր հետ քաշվի գնա խորհրդային սահմաններին, ասի դե սրանք խորհրդային են, ժամանակավոր են։ Ես չեմ ուզում վերադառնալ։ Բայց պետք է իրան, ես կարծում եմ, որ արևմտյան ուժերը պիտի շատ ուղղակի հետևեն Ադրբեջանին, ու Ադրբեջանը իր խոստումը, իր ստորագրությունը, ինչպես որ Ալիևը հայտարարեց հենց օգոստոս 8-ին, որ երբ մենք համաշխարհային ամենակարևոր մայրաքաղաքում, ամենակարևոր դիվանագետի ներկայությամբ ստորագրել ենք, որ մենք այս գործը կանենք, ով կհամարձակվի, որ այդ գործը չկատարի, իր խոստումը չկատարի։ Իր խոսքն է դա։